Գրել տոկալ փետրվարի 19-ը Մի մոռացեք ձեր դժվարությունները դիմավորել սիրով ու խնդությամբ Վստահ եղեք որ ես ձեզ հետ եմ Հիշեք որ մրցավազքի մեջ ամենակարևորը վերջին մետրերն են Հուսախապ մի արեք ինձ Ես երբեք ձեզ հուսախապ չեմ անի Վստահեք իմ մեծ սիրուն Աշխարից ելնող քանի աղոթքներ անպատասխան մնացին եւ այդ միայն այն պատճառով որ թեպետ աղոթեցին, բայց չկարողացան տոկալ մինչև վերջ։ Կարծեցին, թե արդեն այնքան ուշ է, որ իրենք պետք է իրենց գլխի ճարը տեսնեն։ Հուսահատվեցին, մտածելով, որ ես այլևս չեմ կարող օգնել իրենց։ Մտաբերեք իմ խոսքերը. Ով որ մինչև վերջ համբերի, նա պիտի փրկվի։ Կարող եք մինչև վերջ տոկալ։ Եթե կարողանաք, ապա ձեր փրկությունը ապահովված կլինի։ Պետք է քաջ լինեք համբերության մեջ, կարողանաք տոկալ սիրով ու խնդությամբ։ Ախ իմ որդիներ, իմ դաստիարակության ձևը միթե այդքան դժվար է ընդունվում ձեր կողմից։ Ընտիր ու գաղտնի գանձերի շտեմարանները պիտի բացեմ ձեզ համար, բաներ, որ անմաչելի են շատ-շատերին։ Ձեր ոչ մի կանչը անպատասխան չի մնա։ Ես ձեզ հետ եմ ձեզ օգնելու համար։ Առաջ ընթացեք, ինչպես որ ասել ու պատվիրել եմ ձեզ։ Երբ դուք խոնարհությամբ համակերպվեք իմ բոլոր ասացներին, հոգևոր, մտավոր ու ֆիզիկական հաջողությունը ձերը կլինի։ Սպասեք, լռության ու դադարի պահեր ապրեք, համակված իմ ներկայության գիտակցությամբ, որպեսզի ձեր հոգիները վայելեն հանգիստը, զորությունը, ուրախությունը և խաղաղությունը։